Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, 160 թի եթերում Երևյուն շարունակում է իր աշխատանքը, այս պահին տաղավարում հյուրընկալել են փաստաբան Միլյան Պողոսյանին, բարի երեկո, պարոն Պողոսյան, շնորհակալ ենք մեր հրավերիչը մերժելու համար, պարոն Պողոսյան, այս պահին մենք մեր հաղորդում ենք արահանում ենք ուղիղ բարձագույն դատական խորհրդում տեղի ունեցած կարգապահական նիստի ըստերության քննությունից, բայց տեղի չունեցավ, հիմա կխոսենք այդ մասին։ Քննություն, դուք ներկա եք այդ կարգապահական նիստին, գնացել էիք ձեր աջակցությունը հայտնելու դատավոր Արման Հովանեսյանին, այսօր արտադրության նախարարության հերթական կարգապահական վարույթը հենց այդ դատավորի մասով է։ Ես պիտի խնդրեմ հենց կոնկրետ այս օրինակով դատավոր Արման Հովանեսյանի, ու նաև հիշենք, որ մեկ վարույթ էլ կարճվել է կարգապահական, կապված սիսական ջոկատի հրամանատարի գործի հետ, Աշոտ Մինասյանի, այո։ Ես խնդրում եմ ասեք, ինչով է պայմանավորված այս աստիճան ուշադրությունը ճակերտներում ասած դատական համակարգի նկատմամբ արտադրության նախարարության կողմից, հենց հատկապես եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ 2018 թվականին Գրեգոր Հանձնարարական է տվել Հայաստանի Հանրապետությանը, արտադրության նախարարությունը բացառել կարգապահական վարույթներ հարուցել կամ դրանք հասցնել գոնե մինիմալի, եւ նախարարությունն էլ հանձնառություն է առել այդպիսի, հիմա ինչու է սա պայմանավորված։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, ես լի եմ կրկնում, ես կարծում եմ, որ վերջին ժամանակներում լսել, ընդհանրապես իմաստը չեմ տեսնում ինչ-որ իրավական լուրջ հարցերի քննարկումներ եւ այլն կազմակերպել, որովհետեւ գործող իշխանությունը ընդհանրապես հասարակության լայն շերտերին բացարձակապես միևնույն է, թե ինչ է կատարվում երկրում։ Կարծում եք։ Մենք գտնվում ենք, այսպես ասած, հոգեբանական հասարակություն ընդհանուր առմամբ հոգեբանական շատ ճնշված իրավիճակում, որտեղ մարդկանց առօրյական խնդիրներից, առօրյական խնդիրների մակարդակի են բոլոր խնդիրները իջացրել, եւ հասարակական կենցաղի մակարդակով է, ու այն ինչ երկրում կատարվում է, բանիմաց մարդիկ շատ լավ տեղյակ են, շատ լավ պատկերացնում են, այն մարդիկ, ովքեր որ ընդհանրապես ուշադրություն չեն դարձնում այդ ամեն ինչին, ոչ իմ հարցազրույցը, ոչ խոշոր վերլուծական, չգիտեմ, նյութերը որևէ ազդեցություն չեն թողելու, ուստի ես շատ հաճախ հրաժարվում եմ որոշակի հանգամանքներից, բայց մի շարք խնդիրներ էր կուտակվել, այդ իսկ պատճառով այսօր ես ներկա եմ բարձրագույն դատական խորհրդի նիստին, ներկա լինելով այդ միջոցառմանը, այսպես ասած, դրանից հետո ընդունեցի ձերևարը եւ եկա, ու ստեղ դուք նշեցիք աջակցություն Արման Հովանեսյանի, չէ՞, պարոն Հովանեսյանի հետ ընդգծված, չգիտեմ, վերաբերմունք, այսինքն անցալում եմ որպես անկախ դատարան եւ այլն, ինձ ուղղակի հետաքրքիրա, թե ինչ գործիքակազմ են օգտագործում գործող իշխանությունը, հենց բարձրագույն դատական խորհուրդը, այսպես ասած, վերցնելուց հետո, քիչ թե շատ անկախ դատավորների նկատմամբ, այսպես ասած, այդ մտրակի ֆունկցիան իրականացնելու գործողությունները ինչպես են կատարվում, էլի։ Արման Հովանեսյանին անկախ դատավոր եք համարում։ Միանշանակ Արման Հովանեսյանին ես ընկալում եմ որևէ բևեռի հետ, այսինքն կան, չէ՞, դատավորներ, որ այժմ հասարակությանը, երբ որ ասում են անկախ դատավոր, ասում են այդ նախկինից մնացած դատավորներ են եւ այլն, Արման Հովանեսյանը բացառիկ է այդ առումով, որ շատ քիչ է պաշտոնավարում որպես դատավոր, բայց հա, բայց իր պրոֆեսիոնալիզմը, իր գործին մոտինալու, չգիտեմ, մասնագիտացումը, այդ գործի նկատմամբ վերաբերմունքը, իր կայացրած դատական ակտի հանդեպ պատասխանատվությունը իմ համար դատավորի, այսպես ասած, իդեալական օրինակներից մեկն է, դասար տարիքում որևէ այլ հանգամանք գոյություն չունի, այսպես ասած, անուն կպցնելու պարոն Հովանեսյանին, ու հիմա դրվել է կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը։ Մի քիչ ավելի, եթե հենց կոնկրետ օրինակով ներկայացնենք, տեսեք, դուք նշում եք Գրեգոր Հանձնարարականի մասին, որ արտադրության նախարարությունը պետք է լիազորությունները հնարավորինս սահմանափակեն կարգապահական վարույթներից, այստեղ ամենազավեշտալի դեպքն է տեղի ունեցել, ինչ կարող էր լինել պարոն Հովանեսյանի վարույթում։ Արտադրության նախարարը դիմել է անձին կալանավորելու համար, հանձնելու նպատակով կալանավորելու համար, ըստ օրենքի նման միջնորդություններ ներկայացնողը արտադրության նախարարն է։ Այո, այսինքն անձին
պետք է կալանավորել, որպեսի հանձնվի արտասահմանը, այլ երկիր, այլ երկրում կատարած հանցանքի համար դատապարտվել է եւ պետք է հանձնվի պատիժը կրելու։ Նման Խոսքը Վրաստանի քաղաքացու մասն է։ Նման միջնորդությունները ներկայացնում է արդարադատության նախարարը։ Արման Հովանեսյանը որոշակի իրավական հիմնավորումներով մերժել է հանձնում, այսինքն նախարարի իրավական դիրքորոշումը ընդունելի չի եղել Արման Հովանեսյանի համար։ Նախարարը վերաքնիչ բողոք է ներկայացրել, վերաքնիչ դատարանի ակտը, դատարանի որոշումը, չգիտեմ, որ դատավորն է եղել, պեկանվել է, դրանից հետո արդարադատության նախարարը ձեռնամուխ է եղել կարգապահական վարույթի հարուցմանը։ Ստեփանյան կողմ լինելով։ Այո, այստեղ ամենա այդ դուք նշում եք, որ հանձնարարական ու պահանջ կա, որպեսզի ձեռնպահ մնան, ձեռնպահ մնան կարգապահական վարույթներ հարուցելու, բայց այս պարագայում մի իրավիճակ է, ոնց որ ես միջնորդություն ներկայացնեմ անձին գրավով ազատ արձակելու վերաբերյալ, դատարանը մերժի այդ միջնորդությունը, ես ինքս կարգապահական վարույթ հարուցեմ դատավորի նկատմամբ։ Այս, չգիտեմ, փոքրոքյությունը, այս անձնական լուրջ հարցերի վերաբերյալ անձնական ամբիցիաների առաջտան, բացարձակ միակ, նույնիսկ ես կարծում եմ, որ Արման Հովանեսյանի նկատմամբ կարգապահական վարույթը կապված չի Արման Հովանեսյանի, չգիտեմ, այլ քաղաքական իշխանությանը հաջող գործերով, իշխանությանը ոչ հաջող իրավական որոշումներ կայացնելով, այլ ստեղ կոնկրետ անձանց, պաշտոնատար անձանց ամբիցիաները բավարարելու արդյունք է եղել կարգապահական վարույթը։ Հակառակ պարագայում ես չեմ պատկերացնում, էլի մի իրավիճակ, որ պետական պաշտոնատար, պաշտոնյա անձը այդ կարգապահական վարույթը հարուցելուց առաջ ինքը իրեն հարց չտա. Ինչի համար ես այս վարույթը հարուցեմ, նրա համար, որ ինքն ներկայացրած միջնորդությունը մերժել է։ Ես ասում եմ, պետական կառավարում բացարձակ գոյություն չունի, էլի այդ իջել այդ անձնային, անձնական ամբիցիոզ մակարդակների ու այդ ռելսերի վրա երկիրական իրավահաջորդը Կարեն Անդրեասյանն է, չէ՞, ինքը պետք է ներկա լիներ այսօր։ Կարգավորումները չգիտեմ, պարտադիր կա, Բադասյանը չի կարող ներկայանալ այս պահին, այո, որտեղ արդարադատության նախարարը ոչ թե որպես անձ հարուցել, այլ ի պաշտոն է, նախարարի ներկա լինելու, նոր նախարարի ներկա լինելու հետ կապված հարցը բարձրացրեց բարձրագույն դատական խորհրդի նախագահի պաշտոնակատարը եւ խնդրեցին հաջորդ նիստին ներկայացնել, թե ինչու չի ներկայացրել, այսինքն դետեղականացել զբաղվածության պատճառով, չի ներկայացրել, հա, զբաղվածության պատճառով, չգիտեմ, զեկուցել են, չի ներկայացրել, թե ոնց եղել, ամեն դեպքում ներկա չէր, ներկայացիչ ամեն դա խոչընդոտ չհանդեսացավ գործի քննության համար, իսկ եթե խոչընդոտ չհանդեսացավ գործի քննության համար, հավանաբար օրինականներ նաև նախարարի չներկայանալը։ Ամեն դեպքում ես չեմ կարծում, որ այս կարգապահական վարույթը մենք զրուցել ենք նախորդ կարգապահական վարույթի առաջության պարոն Հովանեսյանի հետ, ինքն այն ժամանակ համոզմունք հայտնեց, որ լինի մեկ թե 20 կարգապահական վարույթ, ինքն աշխատելու այնպես, ինչպես 2018 թվականի մարտից, այսինքն իր նշանակման օրվանից, չեմ կարծում, որ սա ինչ-որ բան կփոխի իր կենսագրության կամ վարքականոնի մեջ, հատկապես եթե հաշվի առնենք, որ 2018 թվականին, եթե հիշենք, հա, պարոն Հովանեսյանը չկալանավորեց նախկին փոխվարչապետ, այժմ Հայաստան Դաշինքից պատգամավոր Արմեն Գևորգյանին 18 թվականին, դա մի քիչ այլ պատմություններ չկալանավորելը։ Ես ոչ թե չեմ կարծում, այլ ես համոզված եմ, որ պարոն Հովանեսյանը, ինչքան որ տեսել եմ ես 3 տարվա գործունեությունը, հենց ընդեղ է, որ ոչ թե մենք չկարծենք, այլ համոզված լինենք, որ ցանկացած կարգապահական վարույթի տարբեր վայրիմերումների դեպքում եւս պարոն Հովանեսյանը շարունակելու է արդարադատություն իրականացնել։ Դուք առնչվել եք գործի շրջանակներում պարոն Հովանեսյանի հետ։ Ես առնչվել եմ պարոն Հովանեսյանի հետ ոչ հասարակական մեջ հնչեղություն ունեցող գործերով եւ այդ ժամանակ։ Եղել է, որ ձեզ չգոհացնող որոշումը կայացել։ Միանշանակ եղել է, ինձ չգոհացնող որոշումներ, եղել է նաեւ գոհացնողներ։ Տեսեք, չգոհացնողով նկատի ունեմ, ձեր դուք պաստաբան եք, ենթադրենք ի վնաս ձեր վստահորդի կամ պաշտպանյալի։ Ես երբևիցե ինձ ի վնաս որոշում կամ իմ պաշտպանյալին, իմ կողմից ներկայացվող անձին ի վնաս որոշում կայացնելը
չեմ հիմքում չեմ դնում որպես դատավորի այդ անձի կարծիքի վերաբերյալ, որովհետև թեկուզ պարոն Նովայանյանի կողմից երբ որ այդպիսի որոշումներ են կայացվում, այդ որոշումների մեջ իրավական տեսակետ է արտահայտվում, այսինքն նշանակում է, որ մենք իրավական առումով, օրենքի մեկնաբանման առումով նույն կերպ չենք մտածում ինչը որ նորմալ է, ինչը բերում է, այսինքն ես այդ որոշումներից, մենակ պանովանսը չէ, ես այդ որոշումներից որոնցում կա իրավական միտք, ես սովորում եմ, բոլորս մենք սովորում ենք, նույնը պաշտպանների միջնորդության ժամանակ, երբ որ կա իրավական հիմք, դրանից սովորում են նաև դատավորները, եւ այլն եւ այլն, այսինքն մեր վեճը միշտ եղել է իրավական տիրույթում ու իրավական տիրույթում մտքերի անհամաձայնությունը երբևիցե առիթ չի կարող հանդիսանալ դատավորի լավ կամ վատ լինելու։ Ուղղակի մենք ունենք դատավորներ շատ-շատ, որոնք որ իրավական միտք չեն արտահայտում։ Պետքա կալանավորում ենք։ Պետք չի, չենք կալանավորում։ Պարոն Պողոսյան, այնուամենայնիվ ինչ է կատարվում դատական համակարգում, որովհետև տեսեք, Գագիկ Ջանգիրյանը երբ որ նշանակվում էր Բարձրագույն դատական խորհրդի ժամանակավոր պաշտոնակատար, ինքն ասաց, որ ասել էր, որ իր շրջապատում եկել է դատական համակարգը բուրը հավաքելու, եթե բուրը հավաքել ասելով նկատի ունենք ենթարկեցնելը, միգուցե դա ստացվի կամ չստացվի, դա այլ հարց է, բայց այն, որ դատական համակարգում ամեն ինչ այդպես հանդարտ ու խաղաղ չէ, այդ խոսում են փաստերը։ Հա, օրինակ վերաքնչքրական դատարանում գործերը ինչ կերպ են մակագրվում ձեռքով այս պահին, ԱԱԾ-ն 2 օր վերաքնչքրական դատարանում գտնվելուց հետո արգրավեց համակարգիչը, որը միջի գործերը մակագրող քրեական, որը միջի որից կարծես թե չի վերադարձվել, եւ դատարանի նախագահ Տիգրան Սահակյանը ինքն է ստորագրում, երբեմն նաեւ իրեն մակագրում է քրեական գործերը։ Հիմա տեսեք, ես առնչվել եմ լրահոսում այնպիսի ձևակերպումների փաստաբանների, որոնք դատավորին վերաքննիչ քրեական դատարանում ինքնաբացարկի միջնորդություն են ներկայացնում, ասելով, որ դատարանի իրավազորությունը չեն ճանաչում, քանի որ գործերի մակագրումը սխալ կարգ է եղել։ Հիմա ես չեմ կարծում, որ Բարձրագույն դատական խորհրդում կամ վերաքննիչում դասա չեն հասկանում, ինչու են անում։ Բացատրությունը շատ կարճ կարող է լինել, բայց կարող եմ շատ երկար ներկայացնել, որպեսզի ամբողջական պարզ լինի։ Տեսեք, նախ վերաքնիչ քրեական դատարանի նախագահը անձամբ ինձ այլ գործով նիստի ժամանակ հավաստիացրել է, որ վերաքնիչ դատարանից որևէ համակարգիչ չի արգելավել, ու իրականում այդպես է։ Վերաքնիչ հիմա ասեմ, ներկայացնեմ իրավիճակը։ Ոչ միայն վերաքնիչ քրեական դատարանում գործերի բաշխումը իրականացվում է դատարանի նախագահի մակարդակով, այլ Երևան քաղաքում գտնվող բոլոր դատարաններում, վարչական դատարանում, քաղաքացիական վերաքննիչ դատարանում, քրեական վերաքննիչ դատարանում, վարչական վերաքննիչ դատարանում, սնանկության դատարանում, առաջին ածանի դատարանում գործերի բաշխումը իրականացվում է դատարանի նախագահների կողմից։ Այսինքն ազգային անվտանգության ծառայությունը ոչ թե կոնկրետ դատարանի համակարգիչն է արգրավել, այլ այդ սերվերը, այսպես ասած, որը որ սպասարկում է Երևան քաղաքի տարածքում գտնվող բոլոր դատարանները։ Այսինքն բոլոր դատարաններում է հիմա ձեռքով մակագրվում։ Այո, այո, Երևան քաղաքի դատարանի նախագահի պաշտոնը զբաղեցնող անձը մեն Արթուր Մկրտչյան։ Երևի, որտեղ ինչ-որ ազգանունների հա, ինչ-որ բաներ էլ կա, հստակ չեմ կարող ասել, քրական գործերը եւս մակագրում է ձեռագիր տարբերակով։ Առաջին ածանում։ Առաջին ածանում։ Կալանքները, խոզարկությունները եւ այլն, բոլորը մակագրվում են ձեռագիր տարբերակով։ Նույնը վերաքնիչ դատարանում, նույնը սնանկության դատարանում։ Հիմա տեսեք, այդ որ ասում են բուրը հավաքել, այնպես չի, որ մեր դատական համակարգը այսպես անտեղի, ոչ թե անտեղի, այսինքն սենց բռից դուրս եկած էր, այսպես ասած, եւ բուրը հավաքելու անհրաժեշտություն կա։ Ոնց որ նախկինում է եղել, այն պահին էլ այս ժամանակ դատական համակարգում կային անհատներ, որոնք հանդիսանում էին, այսպես ասած, դատական համակարգի դրոշակագիրները։ Պայմանական վերաքնիչ քրեական դատարանը այնպես չէ, որ բոլոր դատարանները անաչառ են, օբյեկտիվ են եւ այլն եւ այլն։ Կան 3-4 մաքսիմում դատավորներ, որոնք անաչառ էին 21-ից։ Հա, մոտավորապես պայմանական։ Կային չկողնորոշված մարդիկ, որ չեն հասկանում դատավորի բարձր պաշտոնը ինչպիսին է, այսինքն ինչ լիազորություններ ունի,
Ու երբ որ գործերը պատահականության սկզբունքով մագագրվում էին այս անկախ դատավորներից որևէ մեկին, այս դատավորները կայացնում էին էտալոնային որոշում, իրենք հանդիս առնանում էին հասարակության մտածող շերտերի, փոստաբանական համայնքի եւ այլնի գովերքմանը, այսպես ասած, շակերտների մեջ, որ իրավական դիրքորոշում են արտահայտել եւ այլնի եւ այլն։ Այն չկողմնորոշված դատավորները, երբ որ տեսնում էին, որ այս դատավորները կարողանում են ըստ էության օբյեկտիվ որոշում ներկայացնել, ու ամենակարևորը այդ օբյեկտիվ որոշում ներկայացնելուց հետո մեծ հաշվով շատ մեծ ճնշման չէին ենթարկվում իշխանության կողմից կամ դատախազության կամ այլ մարմինների կողմից, իրենք էլ ուզած-չուզած ասում էին, որևէ վատ բան, այսպես ասած, չկա օբյեկտիվ լինելու մեջ, ու իրենք էլ էին բռնում այդ թևը։ Հիմա գործերի բաշխման, երբ որ այս համակարգը վերացրեցին, այդ դատավորներին կամաց-կամաց մեկուսացնում են արդարադատություն իրականացնելուց, այսինքն իրենք շարունակում են հանդիսանալ դատավոր, իրենք շարունակում են աշխատավար ստանալ, այդ պատմությանը հակնել, գնալ դատական նիստերի, բայց իրենք նոր գործեր, այսպես ասած, որոշում չեն ստանում, որոշում կայացնելու անհրաժեշտություն չի լինում, եթե ստանում են, ստանում են ոչ այո, ոչ հնչեղության գործեր։ Այն մնացած չկողմնորոշված դատավորները, երբ որ ստանում են, այսինքն այն գործերը, որոնցով որ անկյունակարային որոշումներ պետք է կայացնեն եւ այլն, չեն ուզում հայտնվեն, այսպես ասած, սպիտակ ագրավի կամ դրոշակագրի դերում։ Այո։ Եվ իրենք ուզած չուզած, այո։ Վախին։ Այսինքն այս խնդրով նույնն էլ առաջինացյանի դատարանը տեղի ունեն։ Այդ դատավորների մակագրման համակարգը դա դատական իշխանության, այսինքն այնպես չի, որ պետքա ամբողջ 230-240 դատավորներին ամեն մեկի նկատմամբ ունենալ հսկողություն եւ այլն եւ այլն։ Ու ընդամենը մի քանի հոգու մեկուսացնում են արդարադատության իրականացնելուց ու դատական իշխանությունը սկսում է ծառայել գործադիր իշխանության շահերին։ Ու ստեղ արդեն քաղաքական ու քաղաքակրթական հանգամանքն է գալիս, որ ցանկացած իշխանություն, որը որ ուզուրպացնում է իշխանությունը, չի կարող այդ ուզուրպացիան շատ երկար պահել առանց դատական համակարգի, այսպես ասած, ուզուրպացման։ Այսինքն սա ոչ թե կոնկրետ դատական համակարգը մեզ դուր չի գալիս, դատական համակարգը պետքա, չգիտեմ, բռնի մեջ պահել կամ չգիտեմ, ինչ արտահայտություններ են անում, այլ սա արդեն քաղաքական հարց է, եթե այս իշխանությունը ցանկանում է, ինչ ակնհայտ է, որ ցանկանում է երկարատև մնալ իշխանության, իրանք պետք է ունենան սեփական դատական համակարգ։ Դրա համար իրենք ստեղծեցին այդ նախաքննական, այսպես միջդատական քրեական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության գործերի եւ օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնելու մասին միջնորդությունների երկար է բավականին ենթաբաժնի արտահերթ համալրման նպատակով այդ օրենք ընդունեցին, դա օրենսգրքում փոփոխություններ կատարեցին ձեր հանրույթում եւ առհասարակ ժողովրդի մեջ, սա հայտնի է որպես կալանք տվող դատավորների ինստիտուտ նոր, այսինքն այստեղ վերահսկելի դատավորներ ունենալու խնդիրն է, դա հենց այդ նպատակով արվեց։ Միանշանակ այդ նպատակով արվեց, բայց կարծում եմ, որ նաեւ ժամանակավ վրեպ այդ որոշումը կայացվեց, էլի։ Առանց իրենց էլ։ Տեսեք, 2000, հա, 2000 20 թվականի այդ կապիտուլյացիոն ակտը ստորագրելուց հետո ի հայտ եկան մի շարք քրական գործեր դժգոհ անձանց հետ կապված, որոշակի գործողությունների եւ այլնի։ Գնում էին այդ գործերով դատարաններ ու պատահականության սկզբունքով այդ գործերը որոշներով, որ կալանքները չէր տրվում եւ այլն, ու իշխանությունը հասկանում էր, որ ես կալանք չտալա, այսինքն ուժային գործիքը չի կարողանում կիրառի իշխանությունը, խնդիր է իշխանության համար։ Ու որոշեցին հենց այդ պահից այդ օրենքը ուժի մեջ մտավ, այսինքն իբր այդ անձանց կալանավորներն են խնդիր, այդ օրենքը այդ պահին ընդունեցին ծանրաբեռնվածություն դատարանների։ Այդ ծանրաբեռնվածությունը պետք է ախր այնքան մարզմացի քայլեր են կատարվել, այդ ծանրաբեռնվածության հարցը լրիվ այլ կետ պետք է լուծել, հա։ Գնացին, բայց հիմա մենք արդեն մոտ 1 տարի անցել է այդ ժամանակահատվածից, մեծ հաշվով այս պահին այդպիսի մասշտաբով քրական գործերի, եթե իշխանությունը չի պլանավորել նոր ռեպրեսիաների, նոր այդպիսի գործողություններ, ես դատարանի անհրաժեշտությունը որպես այդպեսին բացակայում է, այն ժամանակ մոտիվացիան ուրիշ էր, բայց հիմա երբ որ ստեղծեն, արդեն ստեղծածը կօգտագործեն ըստ իրենց նախասիրությունների, իսկ այն բոլոր գործողությունները, որ ծանրաբեռնվածություն եւ այլն, ասենք որևէ մեկ թող ուղակի այդ դատարանների ծանրաբեռնված այդ դատարանների հաստիքացուցակը ավելացնի։
ընդհանրապես անհրաժեշտություն չկա, սպეციფიკա չկա այս գործերի, որոնք որ քննում են, պետք է առանձին դատարան ստեղծվի։ Մանավանդ այս ժամանակահատվածում ակնհայտ է, որ է ստեղծվել է մենակ մի բանի համար, որպեսզի իշխանությունը լինի և գործարուցող, և այդ գործին կալանք տվող, հիմա էլ մակագրման համակարգը վերացրել են, որպեսզի այդ գործով դատավճիռ կայացնողն էլ իրանք լինի։ Պարոն Պողոսյան, ես մի հարց ասեմ, նախորդ հարցի հետ կապված, այդ ասում եք ձեր հանրությունում շատ մարդիկ կան, որ վերաքննիչ դատարանում ասում են ինքնաբացարկի միջնորդություններ ներկայացնում, ես այդ ինքնաբացարկի միջնորդությունները ներկայացնում եմ արդեն երևի 2 տարի, այսինքն ռազմավարական դատավարություններ ունեմ այդ մասով տարած, որովհետև նույն կարգը, որը որ գործում է վերաքննիչ քրեական դատարանում, պետք է գործեն նաև առաջին այցանի դատարանում։ Ես ցանկացած դեպքում կլինի քաղաքական հնչեղություն ունեցող, քաղաքական հնչեղություն չունեցող գործերը արդեն մոտ 2 տարուց ավելի է առաջին այցանի դատարանում, երբ որ մասնակցում եմ կալանավորում եմ որպես խափանում միջոց կիրառելու նիստերին, ես ինքնաբացարկի միջնորդություն ներկայացնում եմ, որտեղ առաջին այցանում եւս պարտավոր է Արտուր Մկրտչյանը էլեկտրոնային եղանակով մակագրել կալանքների միջնորդությունները, ինչեւ հիմա ձեռագիտ մակագրություն է իրականացնում։ Ընդ որում ունենք վերաքննիչ դատարանում, վերաքննիչ դատարանի կողմից բեկանված դատական ակտ կալանքի որոշին, որ մակագրման ժամանակ տեղի է ունեցել մակագրման կարգի խախտում։ Այդ հիմքով, անցյալ տարի, ուղղակի հնչեղություն չունեցող քրեական գործեր, այսինքն հիմա այդ որոշումն էլ, որ տանում ենք այլ հանգամանքներում ներկայացնում, ասում են դա այդ գործի հանգամանքները լրիվ ուրիշ է։ Այսինքն մենք սենց աբսուրդային բաներ ունենք, որ կոնկրետ գործերով իրանց պետքա այս գործողությունը կատարի, կատարում են, չեն մտածում, որ դա իրավական համակարգի մի բաղկացիչ մասնահանդիսան այդ որոշումը։ Ծախսեր անհարկի բացարձակ որևէ մտահոգություն ու մտավախություն մտառումով չունի։ Այնուամենայնիվ օգոստոսի 7-ին կայացավ այդ մրցույթը դատավորների, միջտատական վարույթի այդ երկար անվանում ունեցող կալանք տվող դատավորների, մեր լրատվամիջոցը 168-ը գրել էր, որ 3 դատավորների որդիներ են մասնակցելու եւ համանաբար հաղթահարեն այդ մրցույթը, խոսքը Արթուր Մկրտչյանի, Մհեր Արմաղանյանի եւ վերաքնիչ քրեական դատարանի նախագահ Տիգրան Սահակյանի որդիների մասին էր։ Մրցույթի օրը մենք տեսանք, որ 3-ն էլ այո մասնակցում են այդ մրցույթին, սակայն հաղթահարեց մրցույթի այդ փուլը առաջին գրավոր միայն Մհեր Արմաղանյանի որդին։ Սա նույն հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, այն տղան է, Դավիթ Արմաղանյանը, ով լինելով իմ քայլը Դաշինքի խորհրդատու, իրավախ խորհրդատու, ցույց էր անում ընդդեմ երկրորդ նախագահի կալանքից ազատ արձակման։ Հիմա այս երիտասարդը պետք է դառնա կալանք տվող կամ չտվող դատավոր, չգիտեմ։ Ինչպես ստացվեց, պարոն Պողոսյան, դուք ինչ եք պատկերացնում, այսինքն այն տեղեկատվությունը, որ 3-ն էլ մասնակցելու են, հաստատվեց։ Ինչու այն երկուսը չհաղթահարեցին առաջին փուլը գրավոր։ Գիտելիքները չէր բավարարում, թե կար մեկ այլ հանգամանք։ Որովհետև դուք գրեցիք, ինչպես նշեցիք, դուք գրեցիք այդ մասին ու իրավական հանրույթի մոտ իրականում զայրույթ առաջացավ այդ մասին, որովհետև հիշում ենք քարոզարշավի ժամանակ, որ մեզ իրավաբաններից Նիկոլ Փաշինյանը անվանեց վերարտադրվ կլոնավորման համակարգ, կլոնավորված համակարգի մի մաս, որ կաստայական կաստայական համակարգը տեղի ունենում, իրենք իրենց համար իրավաբանությունն են իրենց ուզած ձևով, այսինքն իրավաբանական ֆակուլտետի ուսանողներին պիտակավորեց, այսպես ասած, ու ստեղ ակնհայտ կներ, որ այդ կլոնավորման համակարգը այդ կլոնավորման համակարգը, այդ վերարտադրման համակարգը լավագույնս իրացնում է այս իշխանությունը, դատավորներ եւ նրանց որդիները շարունակում էին, այսպես ասած, իրենց հայրերի անսպառ գործը։ Այդ ժամանակ հանրությունը ուշադրություն հրավիրեց այդ հանգամանքի վրա եւ կարծում եմ այն երկուսը ցույցերին ուղակի չէին մասնակցել, երևի այդ պատճառով նախապատվություն տվեցին, ու այդ ուշադրության պատճառով էլ ընդամենը 3-ից 1-ը դարձավ դատավոր, ինչ ասեմ, շնորհավորում եմ մեզ
datavorneri ընտրությունը մեր երկրում բանավոր փուլկա կդառնա ենթադրաբարը եթե դառնա բոլորս կարող ենք մեզ շնորհավորել այս երկրում դատավոր դառնալու համար անհրաժեշտ է ճիշտ պահին ճիշտ տեղում ցույցի մասնակցել Պարոն Պողոսյան, տեսեք, երեկ կալանավորվեց Սյունիքի մարզի Գորիսի փոխհամայնքապետ Մենուահովսեփյանը, Մենուահովսեփյանը 4 անչափահաս երեխաների հայր է, մասնակցել ազատամարտի երկրորդ կարգի հաշման դամը, մյուսքին փոխհամայնքապետը Իրինա Յոլյան կալանավորվեց, չկալանավորվեցին նաև համայնքապետանի երկու կին աշխատակցուհիները. Բայց սրա մասին իհարկե կխոսենք, դուք ձեր խոսքի մեջ կասեք, ձեր վերաբերմունքը, որովհետև իրենք բոլորը կարծես թե դրանց բոլորի մեղադրանքի հիմքում դրված է Քարաունջի համայնքապետի Լուսնե Ավետյանի ցուցմունքը, որը դրված էր նաև Արուշ Արուշանյանին համայնքապետին կալանավորելու հիմքում։ Տեսեք, ես հիմա ուզում եմ խոսել, եթե ընթերցել եք երեք մարդու իրավունքների պաշտպանի ուրեմն հայտարարությունը, երեք երբ որ մի աշխատակիցներն այցելել էին կալանավորված անձանց, այդ թվում նաև երեքին կալանավորներին, Զարհուրելի էր այն հայտարարությունը, ինչը գրել էր Արման Թաթոյանը, որովհետև այն ինչպես էին նրանց դուրս բերել համայնքապետարանի շենքից, ընդ որում կանանցից մեկը 66 տարեկան տարեցկին, եւ նրան Երևան էին բերել ինքնաձիգներով ուղեկցված, դիմակավորված, ընդհանուր առմամբ մի 20 ոստիկանի ուղեկցությամբ այդ բոլոր, այսինքն ինչի մասին է խոսում, հնարավոր չէ՞ այդ կանանց, եթե իրավախախտում ես չեմ ուզում խախտել ոչ անմեղության մարդկանց կանխավարկածը, ոչ էլ ասել, որ ամեն ինչ հարթ է այդտեղ, մի քննություն է թող գնա, հասկանանք բոլորս էլ, բայց հնարավոր չէ՞ այդ մարդկանց հրավիրել ու ձերբակալել կամ մեղադրանք ներկայացնել, ինչպես արվում է հարյուրավոր օրինակ նման դեպքերում։ Ինչու էր պետք այսպիսի ցուցադրականությունը, որովհետև այն ինչը որ գրված էր, որ նրանց նկատմամբ ակնհայտ ագրեսիային ցուցաբերել, բերման ենթարկելու, ձերբակալելու ընթացքում հնարավորություն չեն ունեցել փաստաբան հրավիրելու, այսինքն մարդու իրավունքների աղաղակող բազմաթիվ խախտումների մասին էր խոսել պաշտպանը, եւ ամենազարհուրելին այստեղ այն էր, որ այդ կանանց թվում կար 66 տարեկան փաստորեն տարեցկին, ինչ պիտի աներ այդ կինը, որ նրան Երևան էին բերում դիմակավորված, զինված ինքնաձիգներով ոստիկանների ուղեկցությամբ։ Բարդ հարց եք դա, նպատակը միանշանակ այն, ինչ նկարագրել է մարդու իրավունքների պաշտպանը, այն, ինչ տեսել ենք Սյունիքի համայնքապետերի հետ նախորդ գործողությունների ժամանակ, դա է նպատակը նկարահանել այդպիսի իրավիճակում ու այդպիսի հրահանգ տվող անձանց զեկուցել, որ ձեր հրահանգը կատարվել է, մի քիչ էլ վախի մթնոլորտ ներկայացնել Սյունիքում կոնկրետ համայնքներում, ես թե ես չեմ սխալվում, հենց Գորիսի քաղաքապետը կալանավորված է, եւ եթե չեմ սխալվում, կառավարության որոշմամբ արտահերտ ընտրություններ է նշանակվել, իսկ Մենուա Հովսեփյանը հանդիսանում էր նա տեղակալը, եւ Յոլյան նույնպես, եւ եթե չեմ սխալվում, մի այսպես ասած դիրքորոշում ունեին Գորիսի քաղաքապետի հետ, եւ հավանական է, որ նրանք համայնքում պահպանում էին բարձր հեղինակություն, այդ նաեւ գործողություն է ուղված համայնքի բնակիչներին, որ տեսեք, այս մարդիկ կամ մեկուսացվելու են մինչև ընտրությունները, որպեսզի չմասնակցեն քաղաքապետի ընտրություններին, այսինքն հակառակորդին մեկուսացնում, կամ կանանց պարագայում բերման ենթարկելու այդ տեսարանները հանրությանը, Գորիս համայնքի բնակչությանը, ովքեր որ այդ խոսակցությունները տարածվում է, չէ՝ այդ համայնքում, տեսնեն, ահաբեկվեն ու դրանից հետո որևէ աջակցություն չներկայաց։ Դա է պատճառը, որ որևէ մեծ հաշվով որևէ աջակցություն չեղա, որովհետև ես հիշում եմ, որ երբ որ Արուշ Արուշանյանի անազատ արձակելու համար Գորիսում ստորագրը հավաքել, մենք ուղի եթերով դա հեռարձակում էինք, այնտեղ տղամարդկանցից մեկը մի հետաքրքիր բան ասաց, ասաց, մենք էինք մեղավոր, մենք եթե թույլ չտայինք, Արուշանյանին չէինք կալանավորի, գորիսեցիների ուղի եթերում էինք մենք, եւ տեսնում ենք ոնց էին գորիսեցիները տասնակներով, հարյուրներով գալիս մասնակցում, ու ինքնենք էին ուզում խոսել, այդ պարագայում այս լրությունը ինչով էր պայմանավորված, հենց ձեր ասած հանգամանքով, վախեցնելով, թե տեսանյութը ինչ-որ մեկի նաև պետք է ցույց տվեր։ Ես չեմ բացառում, մենք գործեր ունեցել ենք, որոնցով որ իրականում վարույթն իրականացնող մարմնի այդ բերման ենթարկող ներողություն խնդրելով, ես հիմա անուններ չհրապարակեմ, ներողություն խնդրելով հայտնել եմ, որ պետք է տեսանկարահանեն
ձեռնաշղթաներ կցած, այսինքն գլուխը իջեցրած եւ այլն վիճակով պետք է տեսանյութ ունենան, այդ տեսանյութը քրեական գործում այդպես էլ չի հայտնվել, ակնհայտ էր, որ այդ գործողությունը կատարվում էր ինչ որ տեղ զեկուցելու համար։ Ես կարող եմ ունենալ իմ ենթադրությունները կոնկրետ անձի պարագայում որտեղ է զեկուցվում, բայց ակնհայտ էր, որ այդ գործողությունները դրա համար էին կատարվում։ Հիմա էլ ախր այնքան ակնհայտ է այդ դեպքերը, տեսեք, Քարոզարշավի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ պարկեցնելու են գետնին եւ այլն։ Այդ պետք է իր արտացոլումը տեսնի, ասում են մենք գնալու ենք ճակուշները առաջինը իրենց գլխին ուղղելու։ Չէ, նախ ասում էր թող իքնական պարկեն։ Եթե չպարկեն, մենք ենք պարկեցնելու։ Հիմա չպարկեցին, այդ պետք է ցույց տան, որ պարկեցրել են, որպես կատարված աշխատանք ներկայացնեն, այլ ոչ թե որ, չգիտեմ, երկրի համար մի կարևոր հարց է լուծվել, այլ խոստացել էինք պարկեցնել, այդ ցիտիկը դնենք, որ արդեն պարկեցրել ենք, ասել տեսեն։ Դա է արվեստ։ Սյունիքը գխատելու միտում են տեսնում շատերը սրա մեջ։ Ես բոլոր համայնքապետերն են ըստ էության կանոնավորված, բացի Կապանի համայնքապետից, նրա նկատմամբ էլ տեսնում ենք պաշտոնական պրոցեսը սկսել ավականու անդամները մեկը մյուսի հետևից հրաժարական են ներկայացնում, որ նոր ընտրություններ լինեն։ Ես չգիտեմ, ասենք, այդ մարդկանց անձնապես չեմ ճանաչում Սյունիքի համայնքապետերին, բայց ես կարծում եմ, որ ինչքանով որ հետևել եմ, այդ մարդիկ ունեն այնքան հայրենասիրություն, այնքան խիզախություն ու այնքան աջակցություն, որ իրենց համար Սյունիքի, այսպես ասած, պաշտպանության առումով պաշտոնի զբաղեցնել, չզբաղեցնելը որևէ նշանակություն չի ունենա, կարող է լիազորությունները մի քիչ ավելի պակաս լինի, բայց այդ մարդիկ, ինչքանով որ ես տեսել եմ, այդ մարդիկ հայրենասեր ու պատշաճ հայրենասերներ, պատշաճ պաշտոնատար անձինք են։ Ես կարծում եմ, որ ստեղ մի քիչ քաղաքական առումով է, այն լոզունգները, որոնք որ հայտարարվել էր, չգիտեմ, Կապանի քաղաքապետն էր, եթե չեմ սխալվում, ընտրությունը, առաջին ընտրությունն էր համայնքի ղեկավարը, երբ որ հաղթեցին ԿՊԱԿ-ին, ու դա որպես ձեռքբերում էին ներկայացնում, ընդամենը 2 տարի հետո հասկացան, որ այդ իրավիճակի հետ իրանք չեն կարող հաշտվել ու հիմա ոնց որ 18 թվականին բոլոր գյուղապետերի ԿՊԱ-կանացում տեղի ունեցավ, հանրապետականից ԿՊԱ-ացում, հիմա էլ նույն պրոցեսն է առաջ գնում, այսինքն իրանք անհրաժեշտ է, որպեսզի բոլոր համայնքներում լինեն իրենց իշխանության այսպես ճատագովներ, էլի, որովհետև մեր մոտ պատմականորեն ձևավորվել է այնպես, որ իրականում ընտրությունները կախված են համայնքներում, համայնքի գյուղապետ, գյուղը այնքան փոքր է իրանով, այո, որ կախված է գյուղապետը, թե ում ինչ կողմնորոշում ունի, որովհետև այդ նույն գյուղում բնակվում են նույն գյուղապետի, չգիտեմ, մորաքրոջ որդիներ եւ այլն, այսինքն բարեկամական կապերով շատ կապված են իրար հետ, ու այդ գյուղի կողմնորոշումը կապված է նույն գյուղապետից։ Պարոն Պողոսյան, վերջի հարց եմ ուզում ձեզ տալ, արտադրության նոր նախարար ունենք Կարեն Անդրեասյան, նախ ձեր վերաբերմունք այս նշանակմանը, որովհետեւ նոր մարդ չէ համակարգում, ճանաչում եք, ուզում եմ հիշեցնել, որ իր նշանակումը նշանավորեց այս նախարարներանով, որ օրինակ հայտարարեց արդարացնելու համար ազգային ժողովում լրագրողների նկատմամբ սահմանափակումներ, ասաց, որ ազգային ժողովում լրագրողների անվան տակ, կերպարի տակ կարող են թաքնված լինել վարձկաններ։ Ուզում եմ հիշեցնել նաև մեր հեռուստատեսողներին, որ այս մարդը ժամանակին մարդու իրավունքների պաշտպան է աշխատել։ Ես դες տեղեկացնեմ նաև, որ նույն մարդը ԵՊՀ-ում 2000-ական թվականներին դասավանդում էր ԶԼՄ-ների ազատության իրավունքը։ Ինչ ասեմ, այս երկիրը այնպես է բոլոր առումներով խառնվել իրար եւ մեկ քաղաքական ուժի կամք կատարում, որ նույնիսկ նշանակվող պաշտոնատար անձինք, ես համոզված եմ, էլի ներքին կուլուարներում, այդ խոսակցություններում կրակն են ընկել այս իշխանության որոշածների ձեռքը։ Հա։ Ու այդ առումով ես չեմ կարծում, որ Կարեն Անդրեասյանը լինի աշխարհի ամենալավ արտադրության նախարարը, ինչ որ իրավիճակ է փոփոխելու, էլի։ Կարեն Անդրեասյանը նշանակվել է նախարար, այսպես ասած, ապահովելու համար, որ ամիսը մեկ դուրս գան, ասենք մենք
դատական համակարգի, չգիտեմ, վեթինգ էին ասում, ինչ էին ասում, այդ գործողություններն են կատարում, ուժի մեջ է այդ գործողությունները, այսինքն որևէ դերակատարություն, որևէ պաշտոնատար անձ երկրում տեղի ունեցողի նկատմամբ չունի ու չեմ կարծում, որ Կարեն Անդրեյանի մոտ ժամանակաշրջանում, պաշտոնավարման ժամանակաշրջանում մենք իրավական համակարգի ինչ-որ խնդիր ենք լուծելու։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումն ավարտվեց, տաղավարում հյուրընկալել էի փաստաբան Միրյան Պողոսյանը։